Ես թկած եմ քո վրա ու քո կարծիքի վրա, բայց մի բան իմացի, որ առաջի մարդը ես եմ կանգնելու քո դեմ, ու դու քրոջս ընտանիքը չես քանդելու։ Բայց դու ո՞վ ուշես։ Դու լուրջ ոչ մի բան չես հասկանում։ Չգիտեի, որ մենակ չես, հետո կգամ։ Սյուն, սպասի, արի նստեին։ Ինչի ես կյանքս բարդացնում։ Սյունը, ես չեմ հայտնվել, որ ամեն ինչ բարդացնեմ։ Հակառակը, ես ուզում եմ, որ դու երջանիկ լինես։ Ուրեմն թող, որ լինեմ երջանիկ։ Ես պետք է Սյունեի մասին ամեն ինչ իմանամ, Ալեք։ Հասկանում ես, չէ՞։ Կարո՞ղ ինչ որ բան կա, որ չես ուզում ինձ ասես։ Կինոդարան, նոր, հասանելի, շատ հարմար և սպասված application բոլորի համար։ Ամենասպասված ֆիլմերն ու սիրված նախագծերն այստեղ են։ Հեռու մի փնտրեք։ Կինոդարան,